Հրապարակ թերթի տեղեկություններով օրերս հանդիպում է տեղ ունեցել Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի եւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի միջեւ։ Հանդիպման նախաձեռնությունը եկել է Սարգսյանից, որը չնայած անձնապես ծանոթ, առավել եւս մտերիմ չէ Շահրամանյանի հետ։ Սակայն կարևորելով նախագահի ինստիտուտը եւ Շահրամանյանի Բակո Սահակյանի հետ ունեցած մտերմությունը, ցանկություն է հայտնել հանդիպել լսել Շահրամանյանին, փորձել անձնապես աջակցություն հայտնել։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով արցախցիների Հայաստան տեղափոխվելուց հետո խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները, այդ թվում Սեյրան Օհանյանը, Սամվել Շահրամանյանի հետ մի քանի անգամ զրուցել են եւ առաջարկել, ինչով կարող են օգնել։ Շեշտել են, որ եթե արցախյան գործիչները որոշել են գործողություններ սկսել Արցախի պետական ինստիտուտների պահպանման, Արցախի կարգավիճակի հետ կապված, ապա խորհրդարանական ընդդիմության աջակցության վրա կարող են դիարժեք հենվել։ Եթե կարիք կա, իրենք էլ քննարկումներ, ֆորումներ կկազմակերպեն այս թեմաներով։ Բայց ակնհայտ է, որ Շահրամանյանն ու Արցախյան էլիտան չեն ուզում ասոցացվել Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ անգամ Հոյիդայի հետ։ Այս պահին Շահրամանյանը մեկ նպատակ ունի՝ ամեն գնով լուծել արցախցիների Արցախ վերադարձի խնդիրը։ Այդ ծրագիրը կյանքի կոչելու նպատակով նա հանդիպումներ է ունենում արեմեցյան տարբեր երկրների դեսպանների, ինչպես նաեւ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Հույս ունի, որ աշխարհաքաղաքական կենտրոնների միջոցով Արցախի միջանկյալ կարգավիճակ կշնորհվի եւ արցախցիները կվերադարձեն դառնան Արցախ։ Գրում է թերթը։ Իրավունք թերթի տեղեկություններով Սամվել Շահրամանյանը Արցախի ազգային ժողովի պատգամավորներին մեկ անգամ ևս զգուշացրել է, որևէ արտահայտված սուր քննադատություն Հայաստանի իշխանությունների հանդեպ չլսի։ Նա հույս է հայտնել, որ առաջիկայում հնարավոր է հանդիպի Նիկոլ Փաշինյանի հետ եւ քննարկի կարճաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերը, իսկ այդ հանդիպումը կյանքի կկոչվի, եթե մի քիչ լռեն ու զսպեն իրենց։ Գրում է թերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է Հայաստանի արտահայտության նախարարությունը Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկի ԱԱՑ մեկուսարանի պետ Արման Մելքոնյանի նկատմամբ կարգապահական տուժ խիստ նկատողություն է կիրառել։ Պատճառը պաշտպանության նախկին նախարարի հետ կատարվածն է։ Արման Մելքոնյանը ազգային ժողովի քաղաքական պատգամավոր Գագիկ Մելքոնյանի որդին է։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին պատկանող ընկերություն նորեր առաջ տուգանվել է։ Խոսքը Շանգրիլա խաղատան մասին է։ Մեկ անգամ տուգանել են ՀԴՄ կտրոնջ տրամադրելու համար, մյուսը անկանխեի գործարքների խախտման համար։ Տուգանքի չափը երկու փաստով կազմում է 1.520.000 դրամ։ Սակայն կարևորը չափը չէ, այլ այն, որ տուգանելու տակ քաղաքական ուղերձ կա։ Վերջին օրերին Ծառուկյանը բազմաթիվ այլ գործարարների պես օգնություն է տրամադրում արցախցիներին։ Նրա շրջապատի և կուսակցության անդամները հանդես են գալիս իշխանության ներին ուղված քննադատությամբ, եւ այդ ամենը չի բրիպում Նիկոլ Փաշինյանի աչքից, որը ուզում է, որ բիզնեսը հավատարմորեն ծառայի իրեն, ոչ մի քաղաքական պրոցեսի չմասնակցի, տարեկան մի քանի անգամ էլ իր կնոջ հիմնադրամին գումարներ փոխանցի եւ վերջ։ Գրում է թերթը։